Քաղաքականությունը միայն պետք չէ տեսնել դասական խաղի կանոնների շրջանակներում, ասածս չշփոթեք հանցավոր դրսևորումների հետ, խոսքը օբյեկտիվ իրականությունը շոշափելու ու գնահատական տալու, սեփական հնարավորությունները գնահատելու մասին է։ Հիմա ամեն երկրորդը խոսում է արտահերտ ընտրությունների մասին, որը իհարկե քաղաքական լուծման քաղաքակիր ձև է, բայց չի կարելի հաշվի չառնել այս պահի դրությամբ քաղաքական դաշտում առկա դասավորվածությունը։ Ընտրական գործընթացների վրա բացարձակ ազդեցություն չունեցողները, որոնք նույնիսկ լավ երազներում չեն կարող պայքարել ընտրական հանցագործությունների դեմ, ամենաբարձր ձայնով գոռում են արտահերտ ու արտահերտ։ 20 տարի շարունակ ընտրական հանցագործություններից տուժած, բայց այդ ամենի հետ համակերպված սուբյեկտները առանց ընտրական օրենսգրքի բարեփոխումների ու ոստիկանության ու դատարանների անաչառ գործունեության, ինչպես են կարողանալու զսպել թաղային խուժանի ու գողական հեղինակության կամայականությունները, որոնք այս պահի դրությամբ ձեզ հայտնի է, թե որ քաղաքական շրջանակների կողմից կարող են ու հաստատ կօգտագործվեն։ Այս գրածիցս չի ենթադրեք, որ եթե սիտուացիան այսպիսին է, ուրեմն պետք է զերծ մնալ արտահերթից, ոչ հարգելիներս, բայց նաև պետք է հաշվի առնել բոլոր ռիսկերը, նվազեցնել հակադեմոկրատական ազդեցությունները, ընտրությունները անցկացնել քաղաքական բանավեճերի տրամաբանության շրջանակներում, այլապես սա կլինի հերթական ինքնախապ կանքը, որը միգուցե կարճ ժամանակով կթուլացնի լարվածությունը, դա էլ է վիճելի, բայց մեծամասամբ խորքային առումով ոչինչ չի փոխվի, որովհետև այս պահի դրությամբ ուժերի դասավորվածությունը այնպիսին է, ինչպիսին կա, որին դուք ականատես եք լինում ամեն օր։ Այս ամենը հերթական անգամ ցույց է տալիս, որ հայաստանյան քաղաքական իրականության ամենալրջագույն խնդիրներից մեկը եղել ու մնում է ընդհանուր քաղաքական դաշտի գաղափարական աղքատությունը, հարաբերվելու ցածր կուլտուրան, հակաանկախականությունը, քաղաքացիական արժեքներից կտրված ճամարտակախոսությունը, հայրենասիրությունը, որոշումներ կայացնելու անընդունակությունը, այնպես որ պատահական չէ, որ Ռոբերտ Քոչարյանը կարողանում է լարվածության մեջ պահել ողջ երկիրը, որովհետև նա շատ լավ հասկանում է, թե ինչպիսին է հայաստանյան քաղաքական դաշտի ռացիոնալ պատկերացումները։ Իր Facebook-ի էջում գրառումը կատարել է Գագիկ Քամալյանը, իսկ Սյոպա Սաֆարյանը գրել է. Ես հասկանում եմ, որ Ռոբերտ Քոչարյանը ռուսական լրատվամիջոցներով փորձել է Կրեմլին հասկացնել, թե ինքը հաղթող է ու իր վրա խաղադրույք կատարեն, մանավանդ որ դիմացը խոստացել է ավելի բարձր մակարդակով ինտեգրել Հայաստանը Ռուսաստանին. Ու որքան որ Հայաստանում են ծաղրում, ես ընտրություններին չեմ պարտվել միտքը, հիշեցնելով 1998-99-2003 թվականների կեղծված ընտրությունները կամ 2005 թվականի ուրվականների հանրաքվեն։ Այդուհանդերձ Կրեմլում նստած է մի մարդ, ով այդ ամենի ժամանակ նախագահ է եղել ու շատ լավ հիշում է, թե քանի անգամ ու ինչպես է փրկել չպարտվողին։ Բա արժեր այդպես ղդիկ տալ Վլադիմիր Վլադիմիրովիչին։ Գրիգոր Կեցյանն իր Facebook-ի էջում գրել է. Ընդիմադիր ուժերին եւ Հայաստանի Հանրապետության վարչապետին, գրված հերթականությամբ. Հարգելի ընդդիմության առաջնորդներ, հանրահավաքի մասնակիցներ, 2021 թվականի ապրիլի 16-ին լրանում է 100 տարին Ռուսաստանի եւ Թուրքիայի միջև կնքված մոսկովյան խայտառակ պայմանագրի, որը ժամանակների պատմական անալոգիայով նմանվում է մեր հայերի վարքագծային ներկայիս մոդելին, չմտնելով վերոնշյալ պայմանագրային իրավական, պատմական և քաղաքական նրբությունների մեջ, հուշում եմ, որ այն չեղարկման ենթակա պայմանագիր է, որի չեղարկման հիմքերը ավելացան ադրբեջանաթուրքական վայրակ 44-օրյա Արցախյան պատերազմով, վարձկան ահաբեկիչների ներգրավմամբ։ Որպես հիմնավորում իմ պնդմանը, ձեզ խորհուրդ եմ տալիս վերընթերցել անկախ Ռուսաստանի 1995 թվականի ապրիլի 14-ի Ռուսաստանի Դաշնության ԱԺ-ի պաշտոնական հայտարարությունը և վերլուծել, որտեղ դատապարտելով 1915 թվականից մինչև 1922 թվերի հայկական եղեռնը հայ ժողովրդի իր պատմական հայրենիքում, վերոնշյալ փաստաթղթում մեր ռուս գործընկերները նշում են, որ թուրքերի սանձազերծած եղեռնը միտված է ռուսական պետության փլուզմանը։ Հետևություն, 1,500,000 հայ ժողովուրդ իր արյան գնով նպաստել է ռուսական պետության պահպանմանը, իսկ 100 տարի է թուրքերը մեր հաշվին ունեցան պահային պատմական մոտեցումից ծնված ու հզորացված պետություն, որը իր շահերն է թելադրում մեր գործընկերոջը։ Իմ ակնարկը նաև այն է, թե 25 տարի ինչ դիվանագիտական լեզվով է խոսվել ու ցավակցվել մեզ, մեր ռուս եղբայրական գործընկերոջ կողմից։
Դիվանագիտություն չի եղել ընկերներ, եղել է հետխորհրդային ղեկավար և ենթակա պրոտոկոլային հարաբերություններ։ Եղերնի այդպիսի ճանաչումը նշանակում է ապրեք, որ ձեր մահով փրկեցիք մեզ, բայց շահն ու նավթը մեզ ու թուրքերին եղբայրներ են դարձրել։ Հիմա հարցս. Անձնավորել եք Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին, շտապում եք, իսկ կարող է մարտի 16-ից մինչև ապրիլի 24-ը ընկած հոդվածում ռուս-թուրքական պայմանագրային պրոցեսի մեկնարկում ևս նրան մեղադրեք և կրկնակի դավաճան համարեք։ Հարգելի ընդիմության առաջնորդներ, եթե կարող եք օգնել չեղարկել ռուս-թուրքական պայմանագրերը, բոլոր գերիներին Բաքվից հետ վերադարձնել, Մինսկի խմբի համանախագահությամբ Արցախի կարգավիճակի հարցը լուծել 5+2 տարածքների ոչ ավելզիջումներով, ապա ձեր հանձնառությունը կլինի առողջ երկխոսության առարկա և հետագա ներքաղաքական համազգային համերաշխության կայանալի կիրողություն։ Եթե ոչ, ընկերներ, արդար չէ։ Վլադիմիր Պուտինը պատմում էր, որ Լենինգրադի փողոցը իրեն սովորեցրել է, եթե կռիվը անխուսափելի է, ուրեմն առաջինը ինքը պետք է խփի։ Ես հայկականն եմ առաջարկում, օտարի աչքերը չպետք է տեսնի իմ ընտանիքի գշտությունը, քանզի կհաշվարկի մեր թուլությունները։ Արցախի պատերազմից առաջ, հետո և առ այսօր մենք սկուտեղի վրա ենք մատուցում թշնամիներին և ամբողջ աշխարհին մեր թուլությունները, դառնալով անհուսալի գործընկերներ քաղաքական մշակույթ ձևավորող ազգ, ինքնաոչնչացման հակում ունեցող հանրություն և ժողովրդավարության հանրային հակումը մերժող էլիտա։ Առաջարկս հետևյալն է. Վերջացնում ենք բոլոր հանրահավաքները, սկսում ենք վերոնշյալ խնդիրների շուրջ բանակցությունները Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ, մինչև գտնենք լուծումներ և բաժանենք անելիքները պատասխանատուներին և հանձնառուներին։ Ժամանակը մեր ազգի ճակատագրի դեմ է, իսկ Հայաստանի Հանրապետության վարչապետ կընտրենք արտահերտ ընտրություններից կազմված ազգային ժողովում, երբ այս մի քանի ամիսներում արտաքին գլոբալ վտանգները կանցնեն։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին առաջարկում եմ սառեցնել մի շարք դատական գործեր վերոնշյալ ժամկետում, արտաքին մարտահրավերներին հայանպաստ ու ազգանպաստ դիմակայելու համար։ Լևոն Հայրապետյանը ասում էր. «Հայ լինենք, տղերք, հայ լինենք, սերունդները մեր նահատակների մեզ չեն ներելու»։ Սվետա Մալախյանն իր Facebook-ի էջում գրել է. «Կեղծիկը կեղտը ելել է ջրի երես, լող է տալիս, գնում գալիս, սրան քսվում, նրան քսվում, վարակում է ու կեղտոտում, կեղտը թաց է, ոչ թե նրա համար, որ ջրում է, օրհնյալ ջրում, եթե օրհնյալ ջրում լիներ, կսուզվեր, կմաքրվեր, այլ այստեղ փողն է ձեռքի կեղտը, որ պղծում է հոգիներ, սիրելի հայրենակիցներ, մի թույլ տվեք, որ ձեզ ստորացնեն, նսեմացնեն, ծախու արարածների պես, ինչպես դրանք են ձեզ կոչում, քշեն ու ռուզեն 20,000-ի դիմ»։ Վաղը, երբ Աստված մի արած է դրանք եկան իշխանության, քթներիցդ բերելու են, և ոչ միայն ձեր, այլ ձեր սերունդների, խնդրում եմ մտածեք, մտածեք, թե ինչ եք անում, ում եք պաշտպանում, ում կողքին եք կանգնած, կանգ առեք մի պահ, ձայն տվեք ձեր խղճին, տեսեք ինչ է հուշում, այդպես էլ շարժվեք, հիշեք, մյուս նժարի վրա ազգդ է ու հայրենիքը, ձեր արժանապատվությունը մի վաճառեք գրոշի դիմաց, այն անգին է, շատ ավելի թանկ, արժանապատվությունը ձեր, մեր հայրենիքն է, որը պարտավոր ենք պաշտպանել ու ազատել այս բորենիների ոհմակից, հարգանքներս, խոնարհումս ձեզ, աղերսս ձեզ»։